Այսօր ես չենք ուզում օրենք խախտենք, եթե պահանջում ենք, որպեսզի ուրեմն օրինապահ երկիր դառնանք, չենք ուզում մենք օրենք խախտենք, դրա համար կճղենք, մեր բողոքի ձայնը դարձնենք։ Այսպես, հա, այսօր մենք գնացել ենք եւ գնել ենք թուրքական ապրանք խանութներից եւ այդ թուրքական ապրանքը գնելով, մենք գնելուց մենք նաեւ նկատել ենք, որ լիքը նմանատիպ կա հայկական արտադրության ապրանքներ, հայկական անձեռոցիկներ, հայկական, չգիտեմ, տուալետի ռուսական անձեռոցիկներ, այլ երկրների պետության արտադրանք, որը որակով եւ գնայնությամբ չի զիջում այս աղբին, որը մենք գնում ենք եւ դրանով ֆինանսավորում ենք մեր թշնամուն։ Եվ մենք կոչ ենք անում բոլոր հայերին, ովքեր հիմա դիտում են եւ ընդհանրապես ոչ միայն Հայաստանում են ապրում, այլ աշխարհի ցանկացած վայրում, չգնել թուրքական ապրանք, չզինել թշնամուն, չֆինանսավորել թշնամու զարգացումը։ Սա աղբ է, թուրքական աղբ է, սա մեր ժողովրդի արյամբ լցված, սա մեր ժողովրդի արյունն է այստեղ։ Եվ խնդրում ենք ձեզ այս աղբը չգնել։ Գնեք այլ երկրների ապրանք, գնեք հայկական ապրանք, օգնեք տեղական արտադրողներին։ Եվ այսօր մենք այսքան է։